այժմ գտնվում ենք Բրուսելում եւ այստեղ էլ նույնպես ինչպես ամեն օր ամեն աշխարհում բազմաթիվ հայրենակիցներ հավաքվել են եւ իրենց բողոքի ձայնն են բարձրացնում, որպեսզի վերջապես Եվրոպան խոսե եւ ճիշտ գնահատականներ տա եւ սկսվի Թուրքիայի եւ Ադրբեջանի դեմ սանկցիաներ կիրառել, ոչ միայն ասել թող դադարեցնեն, այլ քայլեր ձեռնարկի։ Նույնիսկ այստեղ են գտնվում Ժ թաղամասի թաղապետը Բելգիայում բնակվող մեր եզդի եղբայրները, քույրերը եկել են եւ աջակցում են մեզ Գերմանիայից նույնիսկ Աշխարհի բոլոր ծայրերից էլ պատրաստ ենք, հավաքվում ենք։ Իմ սիրելի հայ ժողովուրդ, մենք այսօր միահամուռ ձևով մի բռուց դարձած հավաքվել ենք Բելգիայի Հանրապետությունում մեր բողոքի ակցիան ենք անցկացնելու, պահանջելու ենք արդարություն հանուն մեր ժողովրդի, հանուն մեր ազատ անկախ Արցախի, որպեսզի թշնամին դուրս գա մեր երկրից, որպեսզի Եվրոպան աչալուր ձևով մոտենա այս բարբարոսներին, որպեսզի խաղաղությունը տիրի մեր աշխարհին։ Առիթից օգտվելով ինչ կասեիք այն Առիթ եզդի զորքին, որ հիմա կանգնած է մեր լեռնաշխարհում եւ պաշտպանում է մեր հայրենիքը։ Ես այսօր շատ մեծ ցավով եմ ապրում եւ հուզված եմ հոգեպես։ Ես ինքս եղել եմ մարտիկ Հայաստանի Հանրապետության նախկին հատուկ նշանակության ջոկատի մարտիկ եմ եղել։ Պետական պարգևների եմ արժանացել։ Այսօր ես ինքս ցավում եմ եւ որ իմ ընկերների հետ չեմ, իմ հայ ժողովրդի հետ չեմ, իմ ազգի հետ չեմ։ Շնորհակալություն։ Թող Աստված տա խաղաղություն լի։ Շնորհակալություն։ Առիթից օգտվելով ուզում ենք ողջունել մեր եզդի բարեկամներին, ովքեր որ հիմա գտնում են Արցախի սահմաններում եւ պաշտպանում են իրենք ինձ արսած հայրենիքը։ Հայ ազգի մեր հայ զինվորներին միշտ ձերեդ ենք, մեր սիրտը կոդորվում է արդեն ստե, ուզում ենք միշտ ձերեդ ենք դուխով աղբներ մինչև վերջ, մենք միշտ ձերեդ ենք։ Մեր սաղ ժողովրդի Հայաստանի Հանրապետության խոսքը մեկ է, հաղթանակն է, սաղը ձգտում ենք դեպի հաղթանակ ու մեր ժողովրդին, մեր տղերքին, մեր սահմանին կայնած, մեր աղբերներին իրանց հետ ենք, թող իմանան իրանց թիկունքը ամուր է, ոնց որ մեր խրամատներում կանգնած տղերքը ու տենց էլ մենք իրանց հետ ենք, միջև վեր ժողովուրդ, այս անգամ նահանջ չենք անելու, գնալու ենք, ոնց որ վարչապետն ասեց, որ մենք էլ 100 տարի առաջվա ժողովուրդը չենք, մեր այսօրվա մարդիկ ենք, մենք պատրաստ ենք։ Հարգելի հայրենակիցներ, հայ ազգ, հայ ժողովուրդ, այսօր ինչպես տեսնում եք մենք հավաքվել ենք, որպեսզի մեր բողոքի ակցիան ներկայացնենք Բելգիայում եւ պահանջենք 4 կետ։ Առաջին կետը լինելու է այն, որ Թուրքիային հեռացնեն ՆԱՏՕ-ից, որովհետեւ նա կանոնադրությունը խախտել է առաջին հերթին։ Երկրորդը ցանկանում ենք հումանիտարական օգնությունների սահմանները բացվեն, որպեսզի կարողանա հումանիտարական օգնությունը տեղ հասնի մեր հայրենիք եւ այդ սահմանները բացվեն։ Երրորդ հերթին Արցախի անկախությունն ենք պահանջելու եւ ի վերջո խաղաղությունը մեր հայ ազգին, մեր հայ զինվորներին, որովհետեւ մեր կռիվը եւ մեր գործը արդար է։ Կներկայանաս Աննը Սարգիս Սիմոնյանը եւ բնակվում եմ Բելգիայում 92 թվականից եւ ինչպես տեսնում եք մեր հայ ազգի, մեր հայ արմատներին ենք այն նվիրված անձեմ հայրենասեր են, որ ցանկանում են բոլորս միշտ sense միասնական ուժով բոլորս միասին հավաքվենք ամեն հարցի շուրջ։ Թող սա լինի մեր կյանքի փորձություն, որ հասկանանք որտեղ է լինենք, ինչ էլ անենք, մնում ենք հայ, որովհետև լավ ազգ ենք մենք։ Ներողություն Սարգիս, իսկ կարող ես ասել այսօր ովքեր են հրավիրված եւ ովքեր պետք է ելույթ ունենան։ Այսօր հրավիրված է քաղաքապետը, հրավիրված է հայ համայնքի տնօրենը եւ падգամավոր 3 անձ, որից մեկը նաեւ սենատում է ներկայացուցիչ աշխատում եւ բացի դրանից նաեւ կան համայնքները, այսինքն ասյուրիացիները, կալդեանցիները եւ բաները, աղամենյանները, այստեղ այսպես ասած, իրանք են նաեւ եզդիների համայնքն է մեզ հետ միանում Գերմանիայից։ Բավականին շատ մեծ պաշտոնյա անձ են ներկա լինելու եւ համայնքներ։ Ուրեմն ժողովուրդ ջան, ուզում եմ ասեմ, որ շատ ծանր օրեր ենք ապրում այսօր բոլորս ու կարելի ասել, որ հենց այս պահին է
արտացոլվում իսկական հայ ժողովրդի առյուծ տեսակը, այսպեսի ծանր օրերին, որովհետև դարերից եկած մենք միայն սպանել են, ու մենք դրա համար մեր այսօրվա գործը վաղվան չենք թողում, եթե թողենք վաղվան, մենք 15 թվականից թողել ենք վաղվան, որ այսօր եկեք կանգնել ենք արդեն երկրորդ ցեղասպանության շեմին։ Ուստի տեսնում եք ինչքան բազմամարդ է այսօր, ինչքան հավաքված են այսօր Բելգիայի, Հոլանդիայի, Գերմանիայի, Ֆրանսիայի հայերը եւ միասնական մենք բոլորս մեր ձայնն ենք այսօր բարձրացնելու, մեր միասնական կոչը, որպեսզի աշխարհի ամենագերհզոր երկրներին մեր խոսքը հասանելի լինի եւ իհարկե նրանք դատապարտեն ագրեսոր թուրքա-ադրբեջանական այդ ագրեսիան եւ իհարկե ամենագերհզոր երկրները ճանաչեն Արցախի հանրապետության անկախությունը։ Այսքանը կարող եմ ասել, հիմա ցույցը կսկսվի ինչպես տեսնում եք։ Շնորհակալ եմ։ Հաղթելու ենք, հաղթելու ենք։ Նկարների մեջ դուք տեսնում եք այսօրվա Արցախը, թե ինչպես են խաղաղ բնակիչները զրկվել իրենց տներից, ինչ մեղք ունեն այս մարդիկ, ովքեր որ ուզում են ապրեն իրենց իսկ երկրի մեջ։ Սիրելի բարեկամներ, սիրելի հայրենակիցներ, այս պահին մենք հավաքված ենք Եվրոպայի կենտրոն Բրյուսելի մայրաքաղաքի ջետ թաղամասերից մեկում, ջետ կոչված թաղամասում, մի ցույցի առիթով, որտեղ բոլորս միասնական մեր կամքը պիտի հաղթահայտենք, նախ դատապարտելու համար Արցախի եւ Հայաստանի վրա ագրեսորներ Թուրքիային եւ Ադրբեջանին եւ միաժամանակ մեր խաղաղության կոչ հղելու եւ մեր մաղթանքները հատկապես կատարելու մեր հայրենիքում եւ Արցախում ապրող մեր ժողովրդին, որ չկորցնեն իրենց կամքը, ուժը եւ կորովը, իմաստությամբ, քաջությամբ դիմագրավեն այս փորձությունը եւս եւ մենք նրանց կողքին ենք, ինչպես մեր աղոթներով, այնպես էլ մեր համեստ գործունեությամբ եւ վստահ եղեք, որ մեր միասնականությունը ուժ է, իսկ ուժը հայոց ուժը կոտրելը դա անհնարին է, դա մենք ցույց տվել ենք պատմության տարբեր ժամանակներում, այս անգամ եւս պետք է ցույց տանք, լինենք համբերող, քաջ եւ կորովով եւ կուզեմ նաեւ իմ աղոթքը կատարել բոլոր նահատակների համար եւ առողջության մաղթակ իրենց ընտանիքների առողջության համար։ Dat jullie hier aanwezig zijn, want deze oorlog, betreffende deze oorlog, wij staan er allemaal achter onze soldaten en achter onze bevolking. Afin de faire l'ouverture de cette manifestation, j'aimerais inviter notre père Zatik Avetikian, afin qu'il puisse faire notre père, qu'on puisse prier tous ensemble et que notre manifestation soit bénie. Eerst en vooral wil ik onze vader Zatik Հիմա ուզում են ձայնատալ Բելգիայի հայ առաքելական եկեղեցու kunnen Զատիկ onze betoging Հանային, որպեսզի նրա աղոթքով սկսենք այսօրվա մեր խաղաղ ցույցը։ Բարի երեկո, սիրելի բարեկամներ, սիրելի հայրենակիցներ, հայր մեր աղոթքից առաջ արդեն սովորություն դարձած, ես կուզեմ մեկ րոպե լռությամբ հարգենք այս պատերազմի օրերին բոլոր նահատակների բարի ազնիվ հիշատակը եւ լռությամբ ձեր աղոթքներով նաեւ աղոթենք նրանց ընտանիքների քաջության, ուժ եւ կորովի, թող Աստված լինի նրանցից յուրաքանչյուրի օրհնությունը եւ իր սիրով ընկերակցի բոլորին։ Chers amis, je vous invite d'observer une minute de silence à la mémoire de toutes les victimes ces derniers jours, quelles que soient ses origines. Nous connaissons la valeur de la vie et le sens de la vie. Respectons chaque vie et faisons notre prière dans le silence pour la paix et le repos de l'âme de toutes ces victimes, mais aussi pour la force et le courage de leurs familles, qui traversent cette épreuve avec force, avec dignité. Merci pour votre silence.
Շնորհակալություն, merci beaucoup։ Հիմա ինչպես խնդրվեց բոլորս միասին, եթե ցանկանում եք, մեր միասնական աղոթքը բարձրացնենք Բարին Աստված, որ նա լինի մեզ բոլորիս օգնական ու պահապան։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես Սուրբ Եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի։ Ըսած մեր անապազորդ դուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց բարդաբանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկած մեզի չարեն, զիքո երկայություն եւ զորություն եւ փառքավիտյանս հավիտենից ամեն, օրհնյալ եղերուկի շնորհացուր փոքվույն, երթակ խաղությամբ եւ Տեր Հիսուս Քրիստոս, եղիցի ընձեզ, ընդամենես Qu'il me soit permis, encore une fois, en tant que prêtre et serviteur de Dieu le Créateur, de m'adresser aux responsables de toutes les religions, catholiques, orthodoxes, protestants, juifs et musulmans, dont le rôle est d'avoir compassion envers ceux qui souffrent, prier pour et avec eux et œuvrer pour la paix du monde. Paix promise par notre Père commun, qui soit appelé Dieu, Astvat, Yahvé ou Allah. Je voudrais m'adresser à l'Europe, l'Europe des valeurs, et dire, que fais-tu? Es-tu à la hauteur de ta responsabilité? Je constate avec douleur que non, non, désolé, non. Alors, prouvez-moi le contraire. L'Europe est-elle uniquement un concept juridique et économique? Si oui, où sont-elles votre justice et votre juridiction envers des droits fondamentaux d'autodétermination des peuples? Y a-t-il deux poids et deux mesures? Je suis doublement triste de dire oui, oui, 3 fois oui. Je m'adresse aussi aux Nations Unies, qui ne gèrent ou n'a plus de pouvoir exécutif pour agir et œuvrer en toute objectivité et créer un vrai espace international d'unité, de paix, de fraternité et d'égalité des nations. Réveille-toi, Nations Unies, l'heure a sonné. Respecte ton rendez-vous et fais ton devoir. C'est pas en provoquant des guerres que vous arriverez à la paix. Je n'ai pas à vous donner des leçons, mais je me donne le droit de parler au nom des enfants, des mères et des pères et de toute la jeunesse d'Artsakh qui souffre, dont les cris de douleur n'arrivent plus à vos oreilles, ni à vos cœurs. Avez-vous encore un cœur humain? Faites-nous le savoir, s'il vous plaît. Ne laissez pas enterrer leur avenir à la jeunesse arménienne et azérie. Essuyez les larmes de toutes les mères dans les 4 coins du monde. Qu'avez-vous fait au Liban, en Syrie, en Irak, en Iran, en Égypte, en Libye et ailleurs encore? Je vous laisse le soin de trouver vos réponses. Ne nous faites pas croire que vous êtes des juges impartiaux. Les peuples, les États et les nations victimes de vos complicités savent où se cache l'origine de toutes ces crises, l'origine du mal. Il faut avoir le courage de le dire, puisque c'est notre planète est menacée. Et vous en savez, et vous en avez une lourde responsabilité. Qu'il me soit permis de m'adresser à l'OTAN, demander au nom de toutes les victimes des guerres de ces dernières années de revoir la qualité et les formes de ses relations avec la Turquie, dont le seul but
avec ses chantages successifs, est de déstabiliser la famille d'OTAN et les pays membres, ses actions justes et raisonnables. La Turquie actuelle, avec sa politique, n'a pas sa place dans le concert des nations civilisées. Vous le savez, un pays sans reconnaître le premier génocide des Arméniens est en train de réaliser un deuxième génocide sur le territoire d'Artsakh et de la République d'Arménie en détruisant des centres culturels, des lieux sacrés et toutes sortes de témoignages historiques et culturels. C'est toute une civilisation, une partie de patrimoine universel qui est menacée de disparition. Demain, il ne faut pas oser dire que vous ne savez pas. Vous le savez, et le savez bien, puisque vous êtes bien informés. Oui, le génocide des Arméniens, il y a déjà plus de 105 ans, a eu lieu sous les regards quasi indifférents de certains États et des nations soi-disant civilisées. Rester indifférent, garder le silence est une sorte de complicité. C'est le cas aujourd'hui. Nous demandons à tous les mercenaires djihadistes de retourner dans leur pays et retrouver leurs familles, qui sont chagrinés de voir leurs enfants, leurs époux et frères, pour gagner leur pain quotidien, sont payés modiquement par la Turquie et l'Azerbaïdjan à prendre la route de leur propre mort martyre